Ողջույն սիրելի աշակերտ։ Այսօր մենք միասին մայրենի ժամին ուսումնասիրելու ենք գեղարվեստական եւ գիտական խոսքը։ Այս դասին մենք կճանաչենք գեղարվեստական եւ գիտական խոսքը, կտարբերենք գեղարվեստական խոսքը գիտական խոսքից եւ կթվենք գիտական ու գեղարվեստական խոսքի հատկանիշները։ Նախքան գիտական եւ գեղարվեստական խոսքի հատկանիշներին անցնելը, եկեք համեմատենք հետեւյալ երկու տեքստերը։ Առաջինը. Արցախի հանրապետությունը կամ Արցախը պատմականորեն զբաղեցնում է մեծ հայքի Արցախ նահանգի գրեթե ամբողջ տարածքը։ Հայ մեծանուն պատմաբան Լեոն Արցախը համեմատել է հսկայական միջնաբերդի հետ, առանց որի անհնար է երևակայել Հայաստանի սրտի, այն է Արարատյան երկրի պաշտպանությունը։ Պատմական աղբյուրներում Արցախն առաջին անգամ հիշատակված է մեր թվարկությունից առաջ 8-րդ դարում, Վանի թագավորության սեպագիր արձանագրություններում։ Երկրորդ. Արցախը Հայաստանի սրտի պաշտպանող զարկն է։ Արցախը Հայաստանն է ու հայի տունն է։ Ես սիրում եմ Արցախի լուսաբացները, որ ազատության կանչն են շնչում, եւ վերջալույսները, որ սկսվում են երազանքի թևով ու խաղաղության երգերքում։ Այս երկու տեքստերը միմյանց հետ համեմատելուց հետո արդյոք նկատեցիր, որ նրանց համար գրեթե միակ ընդհանրությունը այն էր, որ երկուսն էլ տեղեկատվություն էին տալիս Արցախի մասին։ Սակայն նրանցից մեկը գիտական խոսք էր, մյուսը գեղարվեստական խոսք։ Այժմ փորձենք հասկանալ, թե ինչ հատկանիշներով են դրանք տարբերվում միմյանցից։ Գիտական խոսք։ Գիտական խոսքը մենք սովորաբար գործածում ենք, երբ ցանկանում ենք տեղեկատվություն փոխանցել, ինչ-որ բան բացատրել։ Այսինքն գիտական խոսքի պարագայում հեղինակի նպատակը հաղորդումն է։ Գիտական խոսքում ամեն ինչ ճշգրիտ է, հստակ, կան շատ գիտաբառեր, թվեր, փաստեր, չկան զգացմունք, հույզեր։ Հիմա պետք է հասկանանք, թե գիտական խոսքը հատկապես որտեղ են կիրառում։ Գիտական խոսքի կիրառությանը մենք սովորաբար հանդիպում ենք թե գրավոր, թե բանավոր խոսքում, բայց այն ավելի բնորոշ է գրավոր խոսքին։ Գիտական խոսքին մենք ծանոթ ենք հատկապես հանրագիտարաններից, դպրոցական դասագրքերից եւ շատ այլ գրքերից, ուսումնասիրություններ, մենագրություններ, հոդվածներ եւ այլն։ Այսպիսով մենք հասկացանք, որ գիտական խոսքին բնորոշ էր ոչ հուզականությունը, այսինքն գիտական խոսքը զուրկ էր հուզականությունից։ Ինչը չենք կարող ասել գեղարվեստական խոսքի ժամանակ։ Գեղարվեստական խոսք։ Գեղարվեստական խոսքը օգնում է, այսպես ասած, բառերով նկարել որևէ պատկեր, իրողություն։ Այն հնարավորություն է տալիս պատկերավոր եւ տպավորիչ փոխանցել սեփական հույզերը, զգացումները, նաեւ տրամադրությունները։ Ամփոփելով նշենք, որ գեղարվեստական խոսքը հատկապես մեզ օգնում է հասկանալ տվյալ հեղինակի, գրողի ապրումները, հույզերը, ինչու՞ չէ նաև դրական կամ բացասական վերաբերմունքը, ինչը մենք չենք կարող տեսնել գիտական խոսքի ժամանակ։ Գեղարվեստական խոսքին բնորոշ են հուզականությունը, պատկերավորությունը, պատկերավորման միջոցները, արտահայտչականության միջոցները։ Եթե գիտական խոսքի ժամանակ հեղինակի նպատակը որևէ բան հաղորդելն էր, ապա գեղարվեստական խոսքի ժամանակ հեղինակի նպատակը հույզ փոխանցելն է։ Այսինքն հուզական ներգործությունն է նրա նպատակը։ Եվ եւս մեկ անգամ համեմատելով գեղարվեստական եւ գիտական խոսքը, հանգում ենք այն եզրահանգման, որ նրանց գլխավոր տարբերությունը հուզականությունն է։ Գիտական խոսքի ժամանակ հուզականությունը բացակայում է, իսկ գեղարվեստական խոսքի ժամանակ այն առկա է։ Այս դասի համար այսքանն էր։ Կհանդիպենք շուտով։